Ալի եւը պարտքեր ունի, որոնք պետք է վերադարձնի Թուրքիային, Իսրայելին եւ Պակիստանին։ Ահա թե ինչպես է վերադարձնելու։ Slim.am-ը գրում է. Միջազգայնագետ ամերիկյան հետազոտությունների հայկական կենտրոնի տնօրեն Սուրեն Սարգսյանը գրում է. Ալի եւը պարտքեր ունի, որոնք պետք է վերադարձնի։ Իր հաղթանակով նա պարտք է Թուրքիային, Իսրայելին, Պակիստանին եւ այլն։ Հաստատ իրենից փող չեն ուզելու։ Իսրայելն ուզելու է հակաիրանական հստակ գործողություններ, Թուրքիան հակառուսական, Պակիստանն էլ ասենք հնդկական։ Կա ժամանակակից Օսմանյան կայսրության ձևավորման գործընթաց, կա նաև Մյութենական պետության ձևավորման գործընթաց, եւ այս երկուսն էլ Ադրբեջանին փորձելու են տանել իրենց ազդեցության գոտի։ Այսինքն Ալիևը ինչ-որ մեկին պետք է վերջում գցի։ Այս կուսակցությունների կերտման ընթացքում Թուրքիա-Ռուսաստանի Դաշնություն մրցակցության ամենաբարդ կռվախնձորը լինելու է հենց Ադրբեջանը։ Ռուսաստանը սկզբում փորձելու է Ադրբեջանին տանել ԵԱՏՄ-ը, իսկ Թուրքիան փորձելու է թույլ չտալ։ Ինչպես արաբական, այնպես էլ թուրքական աշխարհում հեղափոխությունները եւ հեղաշրջման փորձերը մեծ հավանականություն ունեն։ Ալիևը որևէ արաբական երկրի առաջնորդից լավ դիկտատոր կամ ավելի խելացի առաջնորդ թող չլինի, եթե Քադաֆիին, Մուբարակին գցել են, հաստատ Ալիևն ավելի ուժեղ տղա թող չլինի։ Համաձայն եմ մասնագետների հետ, որ այսօր ներքին կամ արտաքին խաղացողների կոնսենսուս չկա Ադրբեջանում հեղափոխության համար, բայց Ալիևը կամ պետք է հստակ ընտրություն կատարի, կամ նրա փոխարեն կկատարեն։